վնաս կրած նոր որևէ բան չկա։ Բայց ձեզ ասում են, որ վախեցնում կարողանամ լսել։ Բնակավայրերի ուղղությամբ են կրակել եւ վնասվել են, հա, նաեւ տանիքներ։ Այո, վերջին տեղեկատվությունից հետո չի եղել բնակավայրերի ուղղությամբ։ Բայց Բնան ասում է, որ հենց բնակավայրերի ուղղությամբ է անգամ մարդկանց տներ են վնասվում մշտապես։ Չլսեցիք, ինձ ասում, վերջին այն տեղեկատվությունը, որ Բնան հաղորդումը տվել է, դրանից հետո չի եղել դեպք։ Ձեր կարծիքով ինչ նպատակ է հետապնդում եւ ասում են, որ ըստ էության նաեւ խուճապ են փորձում հասարակության շրջանում, այս դեպքում սյունեցիների շրջանում տարածել։ Խուճապը սյունեցիների շրջանում դժվար կտարածվի այս եղանակով, բայց թե կոնկրետ բուն նպատակ որն է, դժվար կլինի պատասխանել, որովհետեւ կարող են պատճառները տարբեր լինել։ Այն, որ այդ կրակոցները գիշերային ձայնային ժամերին լսելի են, դա միանշանակ է։ Նպատակները կարող են խիստ տարբեր Իսկ ժամանակը տեսական է, կարծում եք, հնարավոր է, որ օրակարգին հավատում են ձեր բնակիչները։ Մեկ էլ Կրակոցների ֆոնին ավելի շատ է մարդ հավատում եւ հույս ունենում, որ խաղաղություն կլինի։ Իսկ գյուղատնտեսական աշխատանքներ հնարավոր է լինում իրականացնել, չկա վախ, որ կարող է կրակել։ Ընդհանրապես ցերեկային ժամերին կրակոցներ չեն լսում, ինքը հատուկ գիշերային ժամերին է կրակոցները։ Այսինքն հերքում եք, պարոն Ղուկասյան, որ մարդիկ ուզում են թողնեն գնան, որտեվ այդպիսի ինֆորմացիաներ տարածվում են եւս, որ մարդկանց տրամադրությունները գնացողներ։ Այո, հերքում եմ, որ մարդիկ ուզում են գնալ։ Պարոն Ղուկասյան, վերջերս Սյունիքի մարզի գյուղից երկու երիտասարդ էին մոլորվել, փաստորեն հետո պարզվեց, որ առհասարակ ադրբեջանական կողմում չեն եղել։ Դուք կարող եք մանրամասներ հայտնել, ի վերջո տղաները որտեղ էին եղել եւ ինչու են ամբողջ գիշեր այդպես ուր են անցկացրել, ինչ է տեղի ունեցել։ Տեսեք, երբ որ այդ լուրը տարածվեց, բնականաբար ես չգիտեմ, այստեղ մարդ կար, ով փորձել իրենց հետ կապ հաստատել, ես հրաժարվեցի որևէ բան ասել, ինչի համար, որովհետև տեսեք, կա մի լուր, որ իրականում երկու երիտասարդները չկա, եւ այստեղ ցանկացած բան, որ իմ կողմից ասվեր, դա չէր լինի 100%-անոց ինֆորմացիա, հետեւաբար ես զերծ պահեցի որևէ բան ասելուց, բայց այս պահին ինչքանով որ ես տեղյակ եմ, այո, իրենք չեն հատել սահմանը, ես կարծում եմ ավելի շատ սպասել են մութն ընկնի նոր վերադառնան, հավանաբար վտանգավոր Այդ դեպքում, պարոն Ղուկասյան, ինչպես եք, այսինքն ինչպես եք գնահատում այն փաստը, որ ԱԱԾ-ն խոսում էր իրենց Հայաստան վերադարձնելու մասին, իշխանությունը ԱԱԾ-ն ինքը եւս վերջին հաղորդագրության մեջ հերքեց այդ փաստը։ Այսինքն ինքը իրեն հերքեց։ Ինքը իրեն չէ, այնտեղ եւ պաշտպանության նախարարությունը կար, եւ տեղական ինքնակառավարում, եւ տարբեր տեղերից տեղեկատվություն էր գալիս, հետեւաբար ես ինձ զերծ եմ պահել որևէ տեղեկատվություն տրամադրելուց, որովհետեւ այսպիսի իրավիճակներ են լինում։ Պարոն, ինչպես էին նաև Տեսեք, Ժորժ ջան, ներողություն խնդրեմ, այս մասը ասեմ։ Այն հատվածները, որտեղ որ իրենք մոլորված են եղել, այդտեղ կապ, բան, որևէ բան գոյություն չունի։ Ուղղակի ինչպես է Սպասեք ավարտին, ինչպես է ժողովուրդ, սպասեք ավարտին։ հայտարարում, որ ադրբեջանական տարածքում են իրենց վերադարձնելու ուղղությամբ աշխատում են։ Տեսեք, դե սովորաբար դա ինչպես է լինում, ազգային անվտանգության ծառայությունը նախ այդ հատվածում ինքը ծառայություն չի իրականացնում, եթե Սահմանապահներ չեն եղել։ Հա, դա այդ հատվածում չի։ Ցավոք սրտի, հիմնականում այսպիսի դեպքերը լինում են այսպիսի հատվածներում, եւ ինչն է բանը, որ բնականաբար տարբեր մարդիկ տեղեկատվություն են, չէ, տեղացիները ասում են, հաղորդում են, ընկերներ, ծնողները, ընտանիքի անդամները։ Ես կարծում եմ այդ ամբողջական տեղեկատվության հիմքի վրա եւ դա վարկած էր, որը հետո իրենք հենց երիտասարդները Պարոն Ղուկասյան, գիտենք, որ այս օրերին իշխանությունները Երեխեք, մի հարգեք էլի իրար, ժողովուրդ, հա, Ես ասեմ, մարդ իսկականից զզվում է գործ անելուց։ Պարոն Ղուկասյան, գիտենք, որ այս օրերին իշխանությունները, չնայած մի շարք անվտանգային, հա, խնդիրներ կան, բայց օրակարգային են դարձրել վեհափառից ազատվելու հարցը։ Նիկոլ Փաշինյանը առաջարկել է խորհուրդ ձևավորեն, որը կզբաղվի նոր կաթողիկոսի ընտրությամբ։ Դուք այս երևույթին ինչպես եք վերաբերվում այն բառամթերքին, որով վարչապետը արտահայտվում է եկեղեցու մասին։ Տեսեք, կա խնդիր, եւ այդ խնդրի մեջ ես իմ կարծիքը այս պահին չէի ցանկանա բարձրաձայնեմ, որովհետեւ այսպես թե այնպես մենք գիտենք, որ կա գոյություն ունի խնդիր ու առաջին դեմքերի մակարդակով ես կխնդրեմ զերծ պահեմ ես ինձ և ինձ այդ ուղղությամբ հարցեր չտամ, որովհետև որպես հայ մարդ իհարկե ես շատ ցանկանայի, որ այնպիսի իրավիճակ լիներ, որ ընդհանրապես այսպիսի դրվագներ չունենանք, բայց հիմա ունենք այն, ինչ ունենք, կա հարցադրում, ես վստահ եմ նաև ինչ որ մի փուլում կլինի պատասխան եւ այս ամեն ինչը կլուծվի ի շահ մեր հայ ժողովրդի։ Ձեզ համար ընդունելի է, որ ժողովուրդը գնա վեհարանի մոտ եւ պահանջի, որպեսզի վեհափառը հեռանա։ Ես ինձ համար ընդունելի է միայն այն, ինչ որ մեր ազգային եւ պետական շահերից եւ մեր ժողովրդի կամքով լինի, մնացածը արդեն ժողովուրդ, ես չեմ կարող ժողովրդի փոխարեն կամ այնպիսի կարծիք ասեմ, ես կարող եմ մեկ անհատի պահանջ չի ներկայացրել, Նիկոլ Փաշինյանն է այս պահանջը ձևավորում եւ իշխանությունը։ Չեն ներկայացնի, այդ ամեն ինչը կլուծվի եւ կվերջանա։ Ուզում եմ ասել, հիմա պրոցես կա, հետևենք, ես էլ ուշադիր հետևում եմ, ես մտածում եմ անընդհատ։ Օրերս Նիկոլ Փաշինյանն էր այցելել Սյունիքի մարզ եւ մենք տեսանք, որ այնտեղ բացի կրթվել է նորաձև է արշավի իրականացումից, տեսանք նաեւ ընդդիմադիր իրենց ժամանակին հռչակած համայնքապետերը ինչպես էին շրջում Նիկոլ Փաշինյանի, ինչպես հաջողվեց նրանց վերադարձնել, հա, ձեր գծի մեջ, այսպես ասած, օրինակ Առուշ Առուշանյանը, որը ժամանակին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջողների ջատագովներից էր, այսօր առաջի պլանում Փաշինյանի հետ քայլողներից է։ Գուցե ՔՊ-ին անդամակցելու քննարկումներ են ընթանում իր հետ։ Շատ լավ, կարծում եմ այս հարցը շատ երկար է, հա, այսպես քննարկվել տարբեր հարթակներում, ոչ, իրականությունը ընդհանրապես այդպիսին չէ։ Ինչպիսին է։ Իրականությունը այնպիսին է, որ, տեսեք, ցանկացած համայնքի ղեկավար իրեն մտահոգում է իր համայնքի խնդիրները, ճիշտ է։ Եվ բնականաբար չի կարող համայնքը կառավարության հետ չհամագործակցել ի շահ հենց իր համայնքի, հետևաբար կառավարության հետ համատեղ կան բազմաթիվ գործընթացներ, աշխատանքներ, սուբվենցիոն ծրագրեր, մի խոսքով դա անհնար է ուղղակի չլինել որևէ աշխատանքային։ Այսինքն համագործակցում է ու պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Չէ, նկատի ունեմ, ինչու է։ Մենք միասին քննարկել ենք եւ ասել ենք, որ աշխատանքային հարաբերությունները պետք է պահպանվեն, անկախ նրանից ով ինչ քաղաքական դիրքորոշում ունի, դրանից պիտի ժողովուրդը Ընդդիմադիր է, թե ընդդիմադիր չէ ինքը։ Ես վստահ եմ, որ ինքը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից չէ եւ չեմ կարծում, որ ընդհանրապես քննարկվել է նման հարց։ Պարոն Ղուկասյան, քանի որ Ոչ միայն Առուշ Առուշյանյանի, այլ Կրթվել է նորաձև հաջողվեց, կներես Ռուզան ջան, ձեզ ոնց հաջողվեց ընդդիմադիր քաղաքապետերին համախմբել, ես համախմբել բառը կօգտագործեմ, հա, ձեր շուրջ, Նիկոլ Փաշինյանի շուրջ, որովհետև նրանք առաջ տեսնում ենք ինչ ակցիաներով էին դիմավորում, իսկ հիմա շարք են կանգնում, որ Նիկոլ Փաշինյանին դիմավորեն, ինչ տեխնոլոգիա եք կիրառել։ Տեխնոլոգիա չկա, ճիշտն ասած անվանումը դրա աշխատանք։ Պետք է անկախ նրանից ով ինչ քաղաքական դիրքորոշում ունի, բայց այդ աշխատանքները պետք է իրականացվեն եւ աշխատանքի մեր աշխատանքային հարաբերությունների մեջ ես որևէ խնդիր չեմ հիշում, որ տեղի է ունեցել։ Ուղղակի պետք է անկեղծ աշխատել, որովհետեւ այսպես թե այնպես մենք ժողովրդի մասին ենք խոսում։ Հիմա եթե պետք է սուբվենցիոն ծրագրեր իրականացնենք, տարբեր աշխատանքներ, ջրագծեր, գիտեք, հատկապես Սյունիքն է, բարդն է, եթե մենք պիտի մեր անձնական հարաբերությունները այնպես անենք, որ դա ազդի ժողովրդի վրա, ես չեմ կարծում, որ դա ընդհանրապես անկեղծ եւ ճիշտ վարքագիծ է։ Եւ մենք կարողացել ենք այդ հարաբերությունները ստեղծել։ Ես իրականում նաեւ ուրախ եմ, որ այդ միջավայրը ստեղծվել է, որովհետեւ դրանից շատ բան էր կախված։ Հիմա տեսեք, հարց եք տալիս, ասում եք, մարդիկ ուզում են լքեն թե ոչ, պատկերացրեք մի պահ, եթե քաոս լիներ Սյունիքում, ապա ինչքան մարդ իրականում կցանկանար լքել Սյունիքը։ Հետևաբար նաև շնորհակալ եմ բոլոր համայնքապետերին, որ ես եկեք անվանենք դիմադրողական։ Առաջնորդի հետ ինչ հարաբերությունների մեջ եք։ Երեկ չէ, առաջի օրն ենք հանդիպել, ոչ միայն իր հետ, այլ տարբեր եկեղեցականների հետ։ Նորմալ հարաբերություններ են այնքանով, որքանով որ մենք տարբեր այնտեղ վանքերի, ոչ, Իսկ Սյունիքում չուրանացված վանքեր կան։ Ես անձամբ չեմ տեսել, տեսեք, ձևակերպման բանով չգիտեմ, բայց այն որ բնականաբար կան տարբեր տեղերում խնդիրներ, բոլոր տեղերում կան խնդիրներ, բայց ուզում եմ ասեմ, մենք Սյունիքի մարզում այդ մասում էլ այդպիսի որևէ լարված իրավիճակ ես ճիշտն ասած վերջին 3.5 տարիներին որ հարաբերությունների չեմ հիշում։ Եթե նույնիսկ լինում են փոքր, ապա դա հարթվում է անմիջապես։ Նախիջևանում մի հատ ասեք զորավարությունների մասին, վտանգ ռեալ տեսնում եք, ասենք։ Ես անկեղծ որ ասեմ, քանի դեռ խաղաղություն չկա, միշտ վտանգը կա, բայց ես որ լավ մանրամասն տեղյակ չեմ, այդ զորավարժությունները ինչ բնույթի են, ինչ են, դա երևի թե կարծում եմ ճիշտ կլինի այդ հարցը տակ այն գերատեսչություններին, ովքեր որ ուղիղ զբաղվում են այդ հարցով։ Պարոն Ղուկասյան, այո։ Ես կներեք էլ։ Պարոն Ղուկասյան, քանի որ կրթվել է նաև նորաձև, իմ գործընկերը հիշեցրեց Սյունիքում անցկացվող վերջին շրջանում շատ հաճախ է Սյունիքում կրթվել է նորաձև է այդ արշավը իրականացում։ Ինչով է արժանացել Սյունիքը Աննա Հակոբյանի այդ, այսպես ասած, արշավի պատվին, այսինքն Սյունիքում շատ խնդիր կա կրթվելու, որ անդադ գալիս է Աննա Հակոբյանը կրթելու ձեզ։ Տեսեք, կրթելու մասին չի խոսքը, ես հասկանում եմ նաև ծիծաղը, ժպիտը, իրականում դա այդ ֆորմատը չի, որը որ վերնագիրն է հուշում մեկ, և երկրորդը հատուկ ինչ որ չեմ կարծում, որ Սյունիքի մարզը ինչ որ հատուկ են գալիս, ուղղակի գիտեք, որ այնտեղ օնլայն հարթակ կա, որտեղ հերթագրվում են մարդիկ, ընդ որում այդ հարթակում ովքեր են հերթագրվում, մենք տեղեկություններ չենք ունենում սովորաբար, օրինակ դուք էլ կարող եք մեկ անգամ փորձել, տեսեք, որ այդպես է, ու երբ որ ես, ինչքանով որ ես եմ հասկանում, եթե X թվով մարդիկ որ հավաքվում են, այո։ Իսկ նաև խոսակցություններ կան, որ օրինակ եթե վարչապետի տիկինը այդ ծրագրի շրջանակներում գնում է որևէ մարզ, այնտեղ մարզպետը դպրոցի տնօրեններին, ուսուցիչներին հորդորում է մասնակցել, դուք նրան կոչով տնօրեններին, դպրոցի ուսուցիչներին դիմել եք, որ պարտադիր ակտիվ մասնակցություն ունենան։ Լավ է, որ ես սկզբում ասացիք խոսակցություններ կան, այդ լուրերը հենց այդ խոսակցությունների մակարդակում էլ կմնան և չեն կարող երբեք դուրս գալ, որովհետև ոչ միայն այս դրվագով, այլ ընդհանրապես Սյունիքի մարզում չկա մեկ դպրոցի տնօրեն, ով չիմանա կոնկրետ իմ դիրքորոշումը ցանկացած այսպիսի երևույթների նկատմամբ, իրենք պետք է հեռու պահեն իրենց և այդ բոլոր պրոցեսներից և զբաղվեն միայն ու միայն կրթությամբ երեխաների։ Պարոն Ղուկասյան, ասում էին, որ սահմանազատումը Տավուշից հետո հաջորդելու է Գեղարքունիքի մարզը և Սյունիքի սահմանազատումը։ Ճիշտն ասած, դատաների հետ կապված որևէ տեղեկատվություն չունեմ և եթե ունենայի, մեծ սիրով ձեզ կասեի, ես կարծում եմ, էլի հասցեատերը ես չեմ, չեմ կարող հստակ ասել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։